Haymuk'a. Mi zamana? Asenk te yerek çağraçin ore. Kar çıkar mi muhtar? Değil adamın mıknere şart değil. Mıknere miştir şart değil. Yete uğuz kavuz taşıyor. Mi en New York kağıpum? Aveli şart muhka kan var. Biz New York'um yere bile sats kalines. 9 milyon mart yapıyorum. Te New York'um 7 milyon er. Tokyo'yu minne. İnce be. New York'um aveli şart muhka kan var. Բայց անշուշտ նրանց վրա առանձնապես ուշադրություն դարձնող չկա։ Հեռու են աչքից։ Նրանք մի ուրիշ աշխարհում են ապրում։ Իրականում աշխարհը նույնն է, սակայն այնտեղ որ մկնելն են լինում, աշխարհն ուրիշ է։ Դա մի փոքր աշխարհ է, այնտեղ ներսում։ Նյու Յորքում ամեն փողոց իր մկներն ունի, ամեն շենք, ամեն տուն։ Ոչ ոք երբևէ չի կարողացել հասկանալ, թե որտեղից են նրանք գալիս։ Իհարկե բացի գիտնականներից։ Դե գիտնականներն ամեն ինչ հասկանում են։ Բայց ի՞նչ կարևոր է, թե որտեղից են գալիս մկները։ Կարևորն այն է, թե ինչպես են նրանք կոչում իրենց երեխաներին։ Ոչ մենք գիտենք, եւ ոչ էլ գիտությունը։ Բայց մի բան հաստատ է. Մկներն ընտանիք սիրով ժողովուրդ։ Ամեն մուկ ինքն է։ Նա ուրիշ ոչ մի մուկ չէ։ Եվ չկա մի մուկ, որ ասի, թե ինքը այն մուկն է, որ ուրիշ մուկ է։ Դե ի՞նչ։ Մկների կյանքում են դեպքեր են պատահում։ Մի մասը լավ, մի մասը վատ, նույնիսկ սարսափելի, բայց ինչպիսին էլ որ լինեն, պատահում են եւ պատահում են ամբողջ ժամանակ։ Այսպիսով մի ժամանակ կար չկար մի մուկ կար։ Ապրում էր իր սեփական աշխարհում, իր բազմաթիվ եղբայրների ու քույրերի, կես եղբայրների ու կես քույրերի, քառորդ եղբայրների ու քառորդ քույրերի, բազմաթիվ ընկերների ու նաեւ մի քանի թշնամիների հետ։ Բայց Բայց մի օր մուկ բռնողը բռնեց նրան։ Այս տղան որ բռնվել էր, անուն չուներ, բայց անձնավորություն էր։ Հպարտ մուկ էր նա, երբեմն կոպիտ, իսկ մեկ-մեկ էլ կարող էր նույնիսկ կատաղել։ Թեև անուն չուներ, բայց մյուս մկները նրա մասին մտածում էին որպես Արտաշի։ Թեև ինչու ոչ ոք չգիտեր, բայց անունը ճիշտ նրա համար էր։ Լավ։ Եթե ուզում եք ճշմարտությունն իմանալ, այդ դեպքում իմացեք։ Արտաշը նման չէր մյուս մկներին։ Նա հայ մուկ էր։ Բոլոր մկներին մի նպատակով էին բռնել։ Նրանք գազանանոցի օծերի համար էին պետք։ Ամեն երկու լվացված ու հարդարված մի բռնված մուկ էր ցուցի բանդակը։ Եվ օծը պիտի ընտրեր։ Եվ մի երեկո մեր Արտաշ մկանը գցեցին գազանանոցի ամենագեղեցիկ օծի Ռալֆի բանդակը։ Երբ Ռալֆը տեսավ Արտաշին, ժպտաց։ Սպասելով թե մեր մուկը պիտի դողա, ծվծվա կամ բութայցի, այնպես ինչպես միշտ արել են բոլոր մկները։ Հենց այդ ժամանակ բոլորովին անսպասելի Արտաշը մնաց ամեն ինչ։ Ու նրաց հասում է ելավափերից։ Լավ վիրավորված էր, այնքան վիրավորված, որ մոռացավ, որ ինքն էլ է մուկ մյուս բոլոր մկների նման։ Նայեց օծին բացարձակ մաքուր, 100% արած ատելությամբ։ Ատելությունից են էլ առավել ցասումով։ Տեսնես ոցն ու տերն է դրել իրեն։ Իր հիրավ իր հիմար ընթրիքին Արտաշին դուր չէ գա ոցի ծրագիրը։ Արտաշը մի այնպիսի ուժով ցատկեց Ռալֆի վրա, որոսն ապշահար եղավ եւ անակնկալից շունչը կտրվեց։ Հետո Արտաշը ցատկեց բարձր, շատ բարձր, ուղի Ռալֆի գլխին։ Ո՞վ էր այդ խնդմուկը։ Իսկ միգուցե նա մուկ չէ, միգուցե նա ուղակի նման էր մկան։ Այո, դա արդեն հուսահատեսնող է։ Ռալֆի գլուխն արդեն վնասվել է։ Եվ այսպեսի 19 ուժգին հարվածներ ուտելուց հետո Ռալֆը որոշեց, որ բավական է եւ որ ավելի լավ կլինի շուտ մի ապահով տեղ գցի իրեն։ Այնպես էլ արեց։ Անմիջապես նետվեց հետ նախոցը ու շարավ կոծով փակեց դուրը։ Իսկ հետո երբ դուրս նայեց, միաժդահա գազանական կարելով։ Բայց նրա տեսած ընդհանեն Արտաշն էր։ Այն նույն չափի ու քաշ, ինչպես բոլոր մյուս մկները։ Ոչ միայն այդքանը։ Նա լսեց Արտաշին, բայց ոչ ծծվացող ու գութայց։ Նա լսեց հարյուրով Արտաշին, որ նա կասկած այլևս այսպիսի խոսքեր ասելու կարիք պիտի չունենար։ Այս ամենը սկզբից մինչև վերջ լսել էր գազանապահներից մեկը։ Նա պապանձվել էր, կարկամել, ապշելու հիացել։ Որքան որ գիտե, իսկ նա հասկանում էր գործից։ Երբևէ այդպիսի բան չէր պատահել։ Մուկն իսկական կռիվ էր տվել։ Ազնիվ ու արդար կռիվ ու հաղթել էր նրան։ Ու գազանապահը հանեց Արտաշին օծի վանդակից ու գցեց մի հրաշալի վանդակի մեջ, որ արդեն իրենն էր լինելու։ Արտաշը ցուցադրվելու էր գազանանոցում, բայց ոչ որպես մուկ,
Գազանոցում մկներ չեն ցուցադրվում։ Ցուցադրվելու համար չափից ավելի սովորական է։ Ցուցադրվելու էր ինքը, Արտաշը։ Մկների մեջ ամենատաղանդավորը։ Եվ խնդրում եմ, թող որ ասպարտությունը դաս լինի ինչ որ մեկի համար։ Ուֆ, եթե ես համար։ Ինչո՞ւ ես ասում։